Բարի ողջույն, սիրելի հայր։ Այսօր կուզենայի անդրադառնալ մի քանի շատ կարևոր թեմաների մասին, որոնց թվում կլինեն, թե որն է արևմուտքի, մասնավորապես Ամերիկայի դիրքորոշումը Հայաստանի ու Արցախի հետ կապված, և ինչ է սպասվում մեզ մոտակա օրերի ընթացքում։ Բարեկամներ, ինչպես տեղյակ եք, հայկական ժամանակում հրապարակվեցին նյութեր, որոնց հեղինակը, այսպես ասած, անհայտ էր։ Դե բնականաբար ենթադրելի էր, որ անհայտ հեղինակ ստորագրվող անձը նույն ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն է, ով անուղակի, այսպես կերպով, մանրամասները հայտնում, թե այս պահին ընդհանուր իրավիճակը ուր է գնում և ինչ է սպասվում Հայաստանին, ներկայացնելով տարբեր ուշագրգիր կողմերի դիրքորոշումները. Այս դեպքում Ռուսաստանի, ԱՄՆ-ի և բնականաբար Իրանի, թե ինչ կողմնորոշում ունի Ռուսաստանը ըստ անհայտ հեղինակի, արդեն հրապարակված է։ Սակայն այստեղ բաց էր մնում ԱՄՆ-ի դիրքորոշումը, որին հանրության մի այսպես զգալի հատվածը անհամբեր սպասում էր, բայց արի ուտես, որ արդեն քանի օր է, ինչ ոչ մի, բացարձակապես ոչ մի տեղեկություն չի հրապարակվում այդ առիթով։ Այսպես ասած լռություն էր տիրում ու ենթադրելի պատճառներից մեկը թերևս հենց ԱՄՆ-ի կողմից կամ ճնշումն ու արգելքներ, կամ էլ անպատեհ լինելու հանգամանքը։ Ու մեզ կարծես թե իմաց տրվեց, որ ի գիտություն վեհապարի, նախագահների և առհասարակ հանրության ԱՄՆ-ի իշխանությունները թերևս զգուշացրել են վարչապետ Նիկոլ Փաշինյանին իրենց դիրքորոշման մասին հայտնելու անթերլյատրելությունը կամ էլ անկարելիությունը։ Իսկ ինչ վերաբերվում է Իրանին, ապա որքան էլ որ կարևոր է, ասես հարևան երկրի դիրքորոշումը, բայց այդուհանդերձ առաջնայինը հենց ԱՄՆ-ն էր, չհաշված, որ Իրանի տեսակետի մասին մենք տևական ժամանակ է, ինչ տեղեկանում ենք հենց իրանցի ամենաբարձրաստիճան պաշտոնյաներից, դա այն է, որ Իրանը բացարձակապես թույլ չի տալու որևէ, այսպես ասած, ցնցումներ կամ սահմանային ինչ-որ խախտում, որը կվնասի Հայաստանի և Իրանի սահմաններին, և դրա մասին խոսել է անձամբ Այաթոլլահ Ալի Խոմենի։ Իսկ ինչ դիրքորոշում ունի Ամերիկայի Միացյալ Նահանգները և ինչու է լռում վարչապետը, չմեկնաբանելով ու չներկայացնելով հանրությանը Ամերիկայի կարծիքի մասին։ Այստեղ երկու շատ կարևոր հանգամանք կա։ Առաջինը, կամ Փաշինյանը տեղեկացված է և պատը չի համարում ինքը հրապարակել, կամ էլ արգելել են ամերիկացիները այդ մասին տեղեկացնելու, բայց ամենակարևորը այստեղ այն է, թե ինչ դիրքորոշում կարող է ունենալ Ամերիկայի Միացյալ Նահանգները հաշվի առնելով Ռուսաստանի ներկայիս իրավիճակը։ Դու գիտեք, որ օրորի գնալով իրավիճակը էապես փոխվում է և սրվում է, ու Փաշինյանի Էրդողանի հանդիպումից հետո նույնիսկ որևէ նյութ չհրապարակվեց և հանրությանը իմաց չտրվեց։ Բոլոր դեպքերում ենթադրելի է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանին տվել է անվտանգության երաշխիքներ, կամ էլ Փաշինյանը սպասում այդ երաշխիքներին։ Արդյոք դա այդպես է, բնականաբար ոչ ոք չի կարող ասել, բայց հաշվի առնելով Ռուսաստանից եկող, այսպես ասած, վայնասունները, որոնց մասին տեղեկացնում են բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով, թվում է, թե Ռուսաստանը իսկապես հեռանում է տարածաշրջանից, ու այստեղ հարց է ցակում, թե ով է լինելու Ռուսաստանի տեղը՝ Թուրքիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իրանը, թե մեկ այլ երկիր։ Դե բնականաբար պարզ է, որ հայ ժողովրդին բաց չի էլ հետաքրքրում, թե ինչ այսպես դիրքորոշում ունի այստեղ Թուրքիան, և առավելևս թուրքերի, այսպես իրենց դերի առաջխաղացումը մեր տարածաշրջանում, դա առնվազն վտանգավոր է մեզ համար, ու խոսել խաղաղության մասին կամ հավատալ Թուրքիայի բարի խոստումներին առնվազն միամտություն կլինի, իսկ իրականում դա հանցագործություն է, քանզի թուրքերը մեկ անգամ չէ, որ ապացուցել են, որ նրանք բացարձակապես նպատակաուղված կամ էլ մտադիր չեն բարեկամություն անելու հայ ժողովրդի հետ։ Ինչև է, Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձելով տարածաշրջանից դուրս մղել Ռուսաստանին, այստեղ փորձում է միևնույն ժամանակ ուժեղացնել սեփական դիրքերը։
Բայց ըստ տարբեր աղբյուրների գոյություն ունի նաև Իրանի ֆակտորը, որը Ամերիկային ու կոպիտ ասած դնում է մի իրավիճակի մեջ, երբ Ռուսաստանին քշելու դեպքում Ամերիկան պետք է ավելի ճիշտ պարտադրված է համագործակցել Իրանի հետ, հակառակ դեպքում առանց Իրանի այստեղ ոչինչ հնարավոր չէ կազմակերպել։ Բայց որքան էլ արևմուտքը փորձի, որքան էլ Ռուսաստանը փորձի, միևնույն է, Իրանը վետո է դնելու այդ ամենի վրա։ Բայց այստեղ կարևոր հանգամանք է նաև այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Նանսի Փելոսի այցով ցույց տվեց, որ նրանք պատրաստ են համագործակցել Իրանի հետ, պատրաստ են Հայաստանի համար դառնալ երկրորդ մի ուժ Ռուսաստանից հետո, որը կկարողանա լուծել անվտանգային խնդիրները։ Բայց շատ վտանգավոր մի դրվագ կա, որ եթե Աստված մի արա ասե, Թուրքիայի և ԱՄՆ-ի շահերը համընկնեն, ինչը այսօր այդպես չէ, համենայն դեպս Բայդենի նախագահությամբ լինելուց հետո, ապա կարող է վտանգավոր լինել ինչ առումը, որ տարածաշրջանում ավելի ուժեղանա Թուրքիայի դերը։ Հետևաբար այստեղ մեզ մնում է երկու գործողություն, կամ մենք պետք է փակ աչքերով վստահենք Ամերիկային, համոզված լինելով, որ նա ոչ Ռուսաստանին և ոչ էլ թուրք-ադրբեջանական տանդեմին չի թողնի, որպիսի նրանք հասնեն իրենց նպատակներին, և այն էլ ռազմական ճանապարհով, կամ էլ վտանգը այն է, որ Ռուսաստանին թույլատրելուց հետո Ամերիկան կհամագործակցի Թուրքիայի հետ և սիրաշահելով նրանց Հայաստանի վրա ազդեցությունը կթողնի Ամերիկայի նախասիրությանը և Ամերիկան էլ իր հերթին կթողնի Թուրքիայի նախասիրությանը, ու մենք ստիպված կլինենք արդեն ուղղակիորեն հարաբերվել Թուրքիայի հետ առանց միջնորդի։ Ու եթե մենք այսօր բողոքում ենք, որ ոչ մի ռուս զինվորական կամ հատուկ ծառայության աշխատակից չպետք է կանգնի Հայաստանի և Իրանի սահմաններին, չպետք է կանգնի միջանցքում ՖՍԲ-ն, ապա այս դեպքում, եթե այդ միջանցքում կանգնեն ԱՄՆ-ի զինվորականները, կարծում եմ, դա որոշ չափով կմեղնի իրավիճակը, բայց միևնույն ժամանակ փաստը մնում է փաստ, որ Հայաստանը այդ դեպքում նույնպես զրկվում է ինքնիշանությունից, քանզի գալիս է մի խնդիր, որ ինչ տարբերություն ռուսն է կանգնում, թե ամերիկացի։ Իհարկե կան շատ տարբերություններ, բայց դրանք ոչ էական են, հատկապես տարբերությունը այն է, որ Ամերիկանի տարբերություն Ռուսաստանի իր դաշնակիցներին հզորացնում է, իսկ Ռուսաստանը ճնշում է, որպեսզի նրանց վրա էլ ավելի մեծ ազդեցություն ունենա։ Եվ այստեղ մնում է մեկ շատ կարևոր խնդիր, մեր անելիքը ոչ թե մնալ ռուսների, ամերիկացիների կամ Իրանի հույսին, այլ ապավինել բացառապես սեփական ուժերին։ Շնորհակալություն։